Los Angeles-ի շրջանում այս անգամ երկու տեղում միանգամից մեկնարկեցին բողոքի ակցիաները։ Առաջինը Pasadena-ին էր, որտեղ հազարավոր հայեր հավաքվել էին իրենց բողոքի ձայնը բարձրաձայնելու։ Այնտեղ գմահանան 18-19 տարեկանները, մենք աս հավաքույթով մեր ժողովուրդը պիտի կանգնեցնենք ոտքի, իրենց նվիրատություններով եւ ամերիկացիներուն պիտի քարոզենք, հասկացնենք, որ ինչ կբադա է Հայաստանի մեջ։ Հարավաքին մասնակցում էր նաեւ Pasadena-ի քաղաքապետը, ով ընդգծեց, որ կանգնած է հայերի ու հայ համայնքի կողքին։ People from our city are feeling the pain of what Մեր քաղաքում ապրող մարդիկ զգում են այն ցավը, որը զգում են նրանց հարազատները Արցախում, եւ մենք նույնպես կարեկից ենք այդ ցավին։ Pasadena-ն խստորեն դատապարտում է Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիան եւ իր համերաշխությունն է հայտնում հայերին։ Կալիֆոռնիա սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոն էլ ասաց, որ սա ոչ այլ ինչ է, քան Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից սանձազերծված լայնածավ ահաբեկչություն։ Թուրքիայի աջակցությունը ադրբեջանական ագրեսիային եւ խաղաղ բնակիչների թիրախավորումն անթույլատրելի է։ Երեք պարզեցի, որ երեք բնակիչներից երկուսը, որոնց հետ ծանոթացել էի Հադրութում, վիրավորվել են, մեկը զոհվել է։ Միակ բանը, որ այս մարդիկ ուզում են, խաղաղ ապրելն է։ Pasadena-ի քաղաքապետարանի դիմաց հանրահավաքից հետո քայլարշավ դեպի հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Հայերը անցան քաղաքի կենտրոնական փողոցներով Թուրքիա-Ադրբեջան ահաբեկիչ վանկարկումներով։ Մոտ երկու մղոն քայլելուց հետո վերջնակետը հայոց ցեղասպանության հուշակոթողն էր։ Արավելակույնս պետք է աշխատի, որ նախ տրամահավաքով օգնե եւ հետո ուժ դա կամք կորով հույս փոխանցե եւ լուր դա մեր հայրենագիստներուն, որ մենք իրենց կողքին ենք։ I think it's terrible actually. I've talked about it with friends. Այս ամենը սարսափելի է։ Ես խոսել եմ իմ հայ ընկերների հետ, որոնցից շատերն այս ընթացքում հարազատներ են կորցնում իրենց հայրենիքում։ Ես սկսում եմ նրանց ցավը։ Լոս Անջելեսի մյուս ծայրում էլ Թուրքիայի հյուպատոսության դիմաց Բևերլի Հիլզի կենտրոնում հայերը սկսեցին փակել դիվանագիտական կորպուսի դիմացի հատվածը։ Գումանիտար օգնությունը, որը ստեղից ուղարկում ենք, հասնի Հայաստան։ Դա առաջին պահանջն է։ Երկրորդ պահանջը նաև, որ իրենք չխառնվեն Ադրբեջանի ու Հայաստանի կռվի մեջ։ Աշխար, բավական է լռես։ Փակել ես աչքերդ, փակել ես բերանդ եւ փակել ես ականջներդ։ Մեր բողոքի ձայնը պետք է ցույց լինի աշխարին։ Ոստիկանները նախ փորձեցին հավաքվածներին ստիպել, որ բարձրանան մայթերի վրա, սակայն ռոպեներ անց հետ քաշվեցին ու սկսեցին հետևել, քանի որ վարքյան առ վարքյան հայերը շատանում էին։ Ասված իրանց հետ լինի եւ ասված իրանց պահապան լինի։ Թուրքիայի հյուպատոսության դիմաց բողոքի ակցիայի ժամանակ հավաքվածները որոշում կայացրեցին, որ առաջիկա 3 օրերին մնալու են այստեղ, թույլ չտալով հյուպատոսության աշխատակիցներին մուտք գործել գրասենյակ։ Տիգրան Զարեյան, Էդվարդ Պետրոսյան, Panarmenian TV։